Առանց հայտարարված պատերազմի, առանց ՄԱԿ-ի սանկցիաների։ Այսինքն Վենեսուելա խայտառակություն չէր, օքեյ։ Խայտառակություն։ Այնտեղ գոնե փախցրել են կներես, իսկ այստեղ Հա, բայց դե դու հիմա մեր աչքի առաջ փլվում է ամբողջ միջազգային քաղաքական ճիշտ է։ Ինչ ես, ես մտածում եմ, որ դա խայտառակություն է։ Ռազմական գործողությունները առանց ՄԱԿ-ի սանկցիայի, դա խայտառակություն է, կապ չունի որ երկրի դեմ։ Մտնել ղեկավարին գողանալ, դա խայտառակություն է։ Այլ երկրի ղեկավարին սպանել այդ գործողությունների ընթացքում խայտառակություն է։ Խի կներես, տենց զուգահեռը կարող է տեղին չի առաջին հայացքից, խի որ Ռուսաստանը ուզենար Զելենսկին 4 տարվա մեջ չէր խփի։ Բազմաթիվ անգամներ, պատերազմի առաջին Քանի անգամ այն Զելենսկին ասել, որ ես վախենում եմ, որ ինձ խփեն։ Մի Իսրայելի վարչապետը նախկին պատմում էր, որ այդ վախերը կան։ Այսինքն սա ի՞նչ է։ Եւ ինքը գարանտ է կանգնել, Պուտինն էլ երաշխիքներ է տվել եւ այլն եւ այլն։ Այսինքն այս ամեն ինչը հաստատ peace-ի մասին չէ, էլի, սա խաղաղության մասին չէ։